Շնորհակալ եմ։ Նախագծի բովանդակային մասին շատ կարճ կանդրադառնամ, նշելով միայն, որ այն հավաստիացումները, որ տևական ժամանակ արվում էր, թե խորհրդարանական մեծամասնության, թե իշխանության կողմից, թե բարձրագույն կրթության և գիտության մասին այս օրենքի նախագիծը նպատակաուղղված է ոլորտի կատարելագործմանը, կհավատայի այն դեպքում, եթե իշխանությունը իր ամբողջ ուժով և ներուժով, այսպես կյանքի ու մահվան գնով կարճած չմնար նույն օրվա իշխանությունների քմահաճույքով կոնկրետ բուհական խորհուրդների ձևավորման օրակարգը առաջ տանելուն, այնպես որ չեմ հավատում, կներեք, պետք է շարունակեմ անդրադառնալով այլ թեմայի, մասնավորապես այսօր առավոտյան խորհրդարանում քննարկվեց խորհրդարանական մեծամասնության գործընկերներից Սիսա Գաբրիելյանի կողմից շրջանառության մեջ դրվեց չարաբաստիկ պարգևավճարների վերաբերյալ թեզը, որը հետո հետևողականորեն շարունակվեց Ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանի կողմից։ Կներեք, երբ դուք ինքներդ թեզը դնում եք շրջանառության մեջ, հետո ինքներդ կոչ եք անում վերջ դնել նմանատիպ քննարկումներին, իսկապես կարծում եք, որ խորհրդարանական ընդդիմությունը հարցի հետ կապված բան չի ունենալու ասելու։ Այսինքն, երբ որ Ալեն Սիմոնյանը Ազգային ժողովի ամբիոնից ասում է, այսպես ձայնի պաթոսով, լի տեմբրով ասում է, որ ընդդիմությունը պետք է շնորհակալ լինի կամ բարձրաձայնի այն մասին, որ Ազգային ժողովը բյուջե է վերադարձրել 1 միլիարդ դրամ, ինչ է ակնկալում, որ խորհրդարանական ընդդիմությունը չի հասկանում, որ այդ 1 միլիարդ դրամը հետ է վերադարձվել, որտեվ համավարակի և պատերազմի պայմաններում պարզապես խորհրդարանը գործողումների և միջոցառումների վրա հատկացված բյուջեն չէր ծախսելու և բնական է, որ վերադարձրել է պետբյուջե, ինչ էր անելու, շնորհակալ ենք, որ չեք յուրացրել այդ բյուջեն։ Եվ պարգևավճարները և պարգևավճարների թեմային անդրադառնալուց պետք տարբեր տեսակի մանիպուլյացիաներ անել, հա Եթե դուք քննարկում եք նաև այս նույն ամբիոնից անպագորգոր հայտարարություններ իրականությանը չհամապատասխանող, թե Բաղրամյան պողոտայում ցուցարարները գումար են ստանում կամ ինչ-որ մի բան։ Նույն տրամաբանությամբ, եթե հանկարծ որոշելու լինենք ձեր նույն տրամաբանական թեզը շարունակել, ապա նույն պնդումը կարելի է անել Իմ քայլը խմբակցության կամ վարչապետի հանդիպումների մասնակիցների վերաբերյալ, վերջում կրկին անգամ հարցական նշան դնելով։ Չի կարելի, իրականում չի կարելի, եթե դուք խոսում եք կոռեկտության, հանդուրժողականության կամ կառուցողականության վերաբերյալ, ապա ինքներդ ձեզանից և ձեր սեփական իշխանությունից և խմբակցությունից սկսեք։